Խաղաղություն կնքելու շուրջ արդեն 2 տարի շարունակվող բանակցությունների ֆոնին Ադրբեջանի նախագահն այսօր զգուշացրել է Հայաստանին, ինչպես ինքնաձևակերպել, վտանգավոր խաղերի մեջ չներքաշվել, չզինվել և չմոռանալ վերջին պատերազմներն ու կապիտուլյացիան։ Ելույթը հնչել է Ջաբրայելում, որն ադրբեջանական ուժերի վերահսկողության տակ անցավ 44-օրյա պատերազմից հետո։ «Մենք մեր ուզածին հասանք առանց որևէ մեկից վախենալու, որևէ մեկին հաշվի չառնելով», հայտարարել է Ալիևը դիվանագիտական բառապաշարը շրջան ցելով. Թող չմոռանան Ղարաբաղյան երկրորդ պատերազմի պատմությունը, թող չմոռանան, թե ինչպես էին մեզանից ծնկաչոք ողորմություն աղաչում, ինչպես էին օրական 10 անգամ ամենաբարձր մակարդակով դիմում Ռուսաստանին, խնդրելով դադարեցնել պատերազմը, թող չմոռանան հակահաբեկչական գործողության մասին, չմոռանան, որ նույնիսկ այդ աշխարհագրական պայմաններում մենք կարողացանք հասնել մեր ուզածին, արմատախիլ անելով անջատողականությունը ընդամենը մի քանի ժամում»։ Ելույթից ուղիղ 1 շաբաթ առաջ Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարները բանակցել էին Նյու Յորքում Միացյալ Նահանգների պետքարտուղարի մասնակցությամբ։ Ավարտին թե Երևանը, թե Բաքուն խոստացել էին լրացուցիչ ջանքեր գործադրել ամենասղմ ժամկետում խաղաղության պայմանագիրը կնքելու համար։ Այսօր, սակայն, Ալիևը նաև Միացյալ Նահանգներին ու պետքարտուղար Էնթոնի Բլինքենին է քննադատել։ Այսօր առավոտյան ինձ տեղեկացրին, որ 60 հայամետ կոնգրեսականներ դիմել են ամերիկյան կառավարությանը Ադրբեջանի նկատմամբ հավելյալ պատժամիջոցներ սահմանելու խնդրանքով։ Երբ նայեցի այդ փաստաթղթին, կռահեցի, որ դրա հեղինակն ու հասցեատերը միևնույն մարդն է՝ Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Ամերիկյան Պոլիտիկոն այսօր հաղորդել էր, որ Կոնգրեսի հանրապետական ու դեմոկրատ ներկայացուցիչները պահանջում են Պետդեպարտամենտից պատասխանատվության կանչել Ադրբեջանին։ Չնայած բազմաթիվ ապացույցներին ու միջազգային քննադատությանը, Ադրբեջանի հանդեպ էական քայլեր չձեռնարկվեցին էթնիկ զտման ու մյուս գործողությունների համար, պետքարտուղարին գրել է հանրապետական կոնգրեսական Ֆրենկ Փալոնը։ «Չնչին կասկած անգամ չունեմ, որ այդ դիմումը գրվել է Պետդեպարտամենտում։ Իրենք իրենց նամակ են գրում, մեզ սպառնում ու մեղադրում», այսօր պնդել է Ալիևը։ Միացյալ Նահանգները շահարկում են Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցները։ Մեր հանդեպ սահմանափակումներ մտցրին 1992-ին, երբ կորցնում էինք մեր հողերը։ Հետո 2001-ին չեղարկեցին, քանի դեռ Աֆղանստանում էին։ Մենք նրանց պետք էինք և Ամերիկայի նախագահները ամեն տարի չեղարկում էին այդ պատժամիջոցները։ Հիմա, երբ աշխարհի աչքի առաջ փախել են Աֆղանստանից, վերականգնում են մեր նկատմամբ սահմանափակումները և դրանից հետո մեզ ասում են՝ ամրապնդենք բարեկամությունը։ Ինչ բարեկամության մասին կարող է խոսք լինել։ Ալիևը նաև արևմտյան մյուս երկրներին, հատկապես Ֆրանսիային է քննադատել, հորդորելով հեռու մնալ հարավային Կովկասից։ Ադրբեջանի ամրապնդումը այս տարածաշրջանում և դրա սահմաններից դուրս կշարունակվի նաև առաջիկայում, ասել են, զգուշացնելով մեր քաղաքական կշիռն ու ռազմական ուժը տարեց տարի միայն ավելանալու է։ «Ես նաև Հայաստանին եմ նախազգուշացնում, այստեղ կանգնած, դադարեցրեք այդ վտանգավոր խաղերը, մի կողմից խոսում են խաղաղությունից, մյուս կողմից զանգվածաբար զինվում, ով է նրան զենք տալիս, Ֆրանսիան և նրան նման հակաադրբեջանական երկրները, ինչու են այդ զենքը ձրի տալիս, որքան էլ փորձեն, ոչնչի չեն հասնի, թող հանգիստ թողնեն հարավային Կովկասը և գնան զբաղվեն իրենց խնդիրներով»։ Սա իմ նախազգուշացումն է, կարծում եմ նրանք, որ կհետևեն իմ խորհրդին, չեն սխալվի։ Պաշտոնական Բաքվի վերջին հայտարարություններն առնվազն մի շարք կարևոր հարցեր են առաջացնում։ Այսօր արձագանքել է Հայաստանի արտգործնախարարության խոսնակը, առանձնացնելով դրանցից 2-ը. «Արդյոք Ադրբեջանը հրաժարվում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը Ալմաթայի հռչակագրի հիման վրա ճանաչելու պայմանավորվածություններից»։ Եվ երկրորդ, «Արդյոք Ադրբեջանը հրաժարվում է խաղաղության օրակարգից»։ Բաքվից դեռ չեն արձագանքել Երևանի այս հարցերին։ Մինչ այդ Հայաստանի արտգործնախարարությունը այսօր կրկին վստահեցրել է, Հայաստանը սպառազինությունը ձեռք բերում միայն ինքնապաշտպանության նպատակով, ինչը նախատեսված է ՄԱԿ-ի կանոնադրությամբ։ Երևանը որևէ հարևանի նկատմամբ ագրեսիվ մտադրություններ չունի, ճանաչում է նրանց բոլորի տարածքային ամբողջականությունը, իր օկուպացված տարածքներն էլ չի պատրաստվում վերադարձնել ռազմական ճանապարհով», հայտարարել է Հայաստանի արտգործնախարարության խոսնակը։